Ժիրո։ Մի րոպե։ Թերզ։ Օ, ես թերզով վախացրեցիր, հա։ Ստրայք։ Է, դե լավ էլի։ Ինչ լավ ես խաղում, Միրո, անընդհատ ստրայքով հաղթում ես։ Կներեք, իսկ ես ինչ եք խաղում։ Մեր հորինած խաղում։ Շարք։ Ուզում ենք նենց անենք, որ այս խաղը մտցնեն օլիմպիական մարզաձևերի մեջ։ Դե չխանգարեմ ձեզ։ Չես խանգարում, չես խանգարում, Էլեն ջան, ինչի համար ես եկել։ Ուղղակի Իվանին բան ունեի ասելու։ Չհասկացա։ Ամուսինդ ստեղ նստած դու տեկրոջդ ես ուզում բան ասես։ Ուղղակի այս հարցը մենակ Իվանը կարա լուծի։ Իվանս կի խաչբար չի կարա լուծի, ուր մնաց քո հարցը լուծի։ Բայց իմ հարցը չի, Սեբաստիանի հարցն է։ Այսինքն ֆրանսերեն հարցատվե չես կարող պատասխանել։ Չէ։ Սեբաստիանը շատ լուրջ խնդիրներ ունի։ Նրա հետևից շատ վտանգավոր մարդիկ են ընկած ու եթե բռնեն, հաստատ կսպանեն։ Պարզվում է, որ Մարսելում ալժիրական մաֆիան փորձել է ռեստորանը ձեռքից խլի։ Նա էլ թունավորել է իրանց գլխավորին ու փախել է Հայաստան։ Ալժիրական մաֆիա, ալժիրական, վախացրիր։ Հեսա Միրոն մի զանգով այդ հարցը գցում է տեղը։ Դու նայ, դու տեղ չես ասել։ Ժիրո, Ալժիրը որտեղ է։ Մտար աջ։ Սեբաստիանը շատ վախեցած է, ուզում է նորից փախնի։ Էլեն ջան, վախենալու բան չկա։ Դու գնա։ Դու գնա, մենք կօգնենք մեր Սեբո եղբորը։ Սպասի, լմես զանգում։